ճախրելու համար թևերն էլ բավ է, երազի համար քոնն էլ հերիք է, ապրելու համար մի կյանքն էլ բավ է, սիրելու համար սիրտն էլ հերիք է, հիշելու համար կարոտը բավ է, խոսելու համար բառն էլ հերիք է, հոգու երկնքում փայլելը բավ է, աղոտքի համար երեսին համված խաչն էլ հերիք է, ծնկելու համար մի ծալն էլ բավ է, բայց ծնկել չկա, պայքարը լավ է, պատարակվելու կարիկը չկա, խաչյալի փայտին խոնարում չկա, թշվառ լինելու անճար, ձեռքերը երկինք պարզելու համար, մեղատ էր փրկյա, ազատյա, օգնյա, լուր ավերսելով խեղճանալ չկա, մոմերն հանգցրեք, իմ լույսն ինձ հերիք է։